Հակերծ եմ ասում, բայց երբ որ պրակտիկային նայում ես,
դրաժան փոքր մասն է եւ վարչական դատաները ըստ էության ներ խնդի վարչական դատայի խնդիրը որ այն դե ինչ որ գրված է դրանք պահպանում ինքը մտրակը ձեռքի պետք է հետնելի վարչական մարմինների համար մտրակը ձեռքի մի մարդը մի գործիքը որ ասա պահեք սրան ու երբ որ որքան քչանան է դեր դիվումներ ուրեմն ցեստեր ինչ որ բան փոքր